Եվ հարցադրումը ռիսկերը, որոնք գոյություն ունեն Հայաստանի համար, գալիս են ոչ այնքան աշխարհում կատարվողից, որքան որ Հայաստանի ներսում տիրող իրավիճակից. Դա ասեմ, որ ընդհանուր առմամբ աշխարհում կատարվողը, եթե շատ խորանանք, ապա պայքարը մարդու բնորոշման մարդու, այսինքն ինչպիսին պիտի լինի մարդը, ոչ թե որպես միայն կենսաբանական միավոր, այլ ինչով պիտի տարբերվի մնացած կենսաբանական միավորներից, այդ պայքարն է, որը ընթանում է 100 տարեց ավելի։ Այսինքն, ես պարզաբանեմ միտքը, այսինքն մարդը պիտի ունենա լեզու, պիտի ունենա ազգություն, պիտի ունենա մշակույթ, պիտի ունենա ինքնիշխան ազգային պետություն, պիտի ունենա կրոն, պիտի ունենա կին և տղամարդ սերտ, թե ոչ, սրա շուրջն է պայքարը։ Եվ ես բացատրեմ, ինչի դրա հենց տնտեսագիտական իմաստով։ Հազարամյակներ մարդը փնտրում է արդյունավետ տնտեսության մոդել, այսինքն այնպիսի մոդել, որի դեպքում ավելի քիչ ծախսերով ավելի մեծ արդյունքի կհասնենք, եթե պարզ լեզվով ասենք, ոչ թե ասենք ակադեմիական սահմանումներով։ Եվ գոյություն ունի այսպիսի տարանջատում, կամ մենք մարդուն դարձնում ենք այնպիսի մոդելավորված մի կենսաբանական միավոր, որի վրա կիրառում ենք մոդել և ստանում ենք ցանկալի արդյունք, այսինքն դա այն միավորն է, որը չունի ազգություն, չունի մշակույթ, չունի էթնիկ առանձնահատկություններ, այսինքն այն մնացած ինչ որ կա բացի կենսաբանությունից, միայն կենսաբանական միավորը ցանկացած մոդել կարելի է կիրառել, այդ դեպքում աշխարհում մարդկանց կառավարելը դառնում է հասարակ մի բան։ Եվ երկրորդը, պահպանել ազգությունը, առանձնահատկությունները և աշխարհի տնտեսագիտական ռեսուրսը, որը և գիտական, և ամբողջությամբ ներդնել դա ներդաշնակեցնելով արդեն ազգի առանձնահատկությունների հետ։ Ըստ էության աշխարհում կռիվը սրա համար է։ Եթե մենք դա արտահայտում է տարբեր ձևերով, տնտեսական էքսպանսիաներով, պատերազմներով, մյուսով, և եթե մենք ուշադիր լինենք, ապա կնկատենք, որ այսօր հենց արժեքների համար պայքարն է։ Ասենք բարերը, լոզունգները ոչ մի էական նշանակություն չունեն։ Հիտլերի կուսակցությունն էլ էր դեմոկրատական, նացիոնալ սոցիալիստական դեմոկրատական կուսակցություն։ Դեմոկրատիայի անվանտակ ինչ ասես կարելի անել, որ ասում են global rules, այսինքն global ինչ-որ կանոններ, այդ կանոնները, եթե հիմա մենք ուշադիր լինենք նայենք այս սանկցիաները, ընդամենը 46 երկիր է մասնակցում դրան, որը մի մասը շատ ձևական, հիմնական կրողները նրանք են, որոնք ուղղակի քաղաքականություն են վարում կամ ընկած են այս քաղաքականության արդյունքում։ Հիմա սա ընդհանուր որպես պատկեր, ու փաստորեն ստացվում է, որ այստեղ պայքարը տեղափոխվել է մի երկիր, որտեղ նախ ես համաձայն չեմ ռուս-ուկրաինական պատերազմ ձևակերպմանը, որովհետև նա նախ առաջինը պատերազմ չի, թե պատերազմի դեպքում այնպես չի, որ մի երկիրը մտածում է մյուս երկրի բնակչությունը չվնասելու մասին, որպեսի պատերազմ չի լինում, և երկրորդ երկու կողմից էլ համբուսներ կան, համուկրաինացիներ։ Այսինքն սա ոչ մի ձևով այդ ձևակերպման տակ չեն գնում։ Խնդիրը ինչումն է, և ոչ միայն այստեղ, նաև Հայաստանում, ռիսկերը ավելի շատ գալիս են ոչ թե դրանից, այլ ինֆորմացիոն դաշտից։ Մարդու կյանքը այն չէ, ինչ որ իրականում այն իրողությունները չեն, որ կատարվում են իր հետ և իր շրջապատին։ Իրականում մարդու կյանքը նաև, թե ինչպես է ինքը ընկալում այդ իրողությունը։ Մեկի համար մի իրողությունը, չէ, մի տեսակ է ընկալվում, մյուսի համար ուշ, որտեղից է դա գալիս, ինֆորմացիայից։ Նայած ով ինչ ինֆորմացիա է ստանում, հիմա մենք հավաքում ենք, խոսում ենք տնտեսական ռիսկերից, մեր հողագործը, որը որ արագածոտնում այսօր կամ չգիտեմ Աշոտքում զբաղված է գարնանացանով կամ գարնանային, սկսում է իր գարնանային, ասենք գյուղատնտեսական աշխատանքները, ինչ կանով է ես ինֆորմացիան ծանում,
ոնց պիտի մենք հասցնենք այն, ինչ որ իր համար կարևոր, այսինքն անվտանգության խնդիրը, այդ պարոն Մելքումյանը ասաց, չէ՞, ով ասաց, որ թրթիրները, ասենք մենք Սիրիայից ինչով ենք լավ, ով ասաց, որ դա ասենք Երևանում չի կարող ընդունել, եթե մենք շարունակենք այս ձևով, եւ այս ամբողջի մեջ ասենք ոլորտային ես տեսնում, ասենք տնտեսագետները նստում են, քննարկում են ինչ-որ ոլորտների խնդիրներ, հասկանալի է, մարդիկ կան, որ դրանով հետաքրքրվում են, բայց մենք ընդհանուր հասարակության համար ֆոկուսից ընկնում ենք, այսինքն կենտրոնացում չկա մի խնդրի վրա, որպեսզի մենք դա լուծենք, հետո անցնենք առաջ, որ այսօր, որտեղ երբ որ մարդ առավոտյան արթնանում է, իր համար գոյություն ունի առաջի խնդիր, երկրորդ, երրորդ, չորրորդ, չէ՞, մենք էլ որպես հասարակություն այդ խնդիրը պիտի մեր համար ֆիքսենք, որն է մեր առաջնային խնդիրը, բոլորով կենտրոնանանք դրա վրա, որովհետև տեսեք, նույնիսկ քաղաքական ինչ-որ հարցերով զբաղվող կամ արտաքին քաղաքական ոլորտը, աշխարհաքաղաքական ուրեմն գործընթացները վերլուծող մարդիկ երբեմն այնքան են հեռանում հիմնական խնդրից, ասենք Թուրքիա ունեն, հարևան Ադրբեջան, չէ՞, մեր առաջնային խնդիրն է, իրանք կարող են գնալ ու դրա հիմքերին սկսեն անդրադառնալ, որ չգիտեմ անգլոսաքսեր եւ այլն եւ այլն, դա ի՞նչ է տալիս մեզ, կա Թուրք, կա Հայաստան, մենք երրորդ անձին ինչի ենք ներգրավում մեր մեջ, իմ ասած ինչն է, որ մենք մեր խոսքի մեջ շատ ուշադրի լինենք, որովհետև այս մանիպուլյացիաների բազմազանության ու բարձր տեխնոլոգիական պայմաններում, ճակետներով, պիտի շատ ուշադրի լինենք ամեն բառում, որովհետև մարդու մոտ, օրինակ, հոգեբանական ներգործության գործոնը, այսօր դառնա առաջնային, զանգվածային հոգեբանական ներգործություն եթե չլիներ, այս պրոցեսները չէին լինի, ոչ մեր մոտ, ոչ Եվրոպայում, ոչ Ամերիկան, ոչ միտեղ, դա իրականացնում են ինֆորմացիայի միջոցով, հիմա մենք այստեղ ինչ-որ մի ինֆորմացիոն դաշտ է, որի խնդիրը այդ ռիսկերը գնահատելն է, մենք սա այնպես փորձենք մատուցել, որպեսզի հասարակ մարդու համար լինի ընկալելի, եվ այդ սոցիալականը, որ ասում եք, երևի դա ես ողջունում եմ, դա որովհետև դա հենց իր մաշկի վրա զգացող այն բանն է, որը որ պետք է մատչելի մատուցենք, որ հասկանանք Հայաստանի համար ռիսկերը այս առումով, առաջինը դա առաջի տեղում ես կդնեի անվտանգային ռիսկը, որովհետև գայթակղությունը Ռուսաստանի համար երկրորդ ճակատ բացելու, թուրքական աշխարհի համար այսօր շատ արդյական է, և իսկ դա արդեն զուտ գոյաբանական վտանգի առաջականացնում Հայաստանը, չեմ կարծում, որ այդ բանը հաշվի չի առնվել նույն Ռուսաստանի Դաշնության կողմից կամ թեկուզ նույն Թուրքիայի կողմից, թե ինչպիսի հակարված կարող է ստանալ, բայց այս քաղաքականության պայմաններում գնալ ու խնդրել, ասել եք մենք խաղաղության դարաշրջան ինչ-որ սկսենք, անհասկանալի է, որովհետև խաղաղության դարաշրջան նշանակում է խաղապահների հեռացում, ասենք կա Հայաստանում մի հոգի, որ գենետիկ հայ է և չի պատկերացնում, թե խաղապահների հեռացումը ինչին կարող բերի Արցախում, դրանից հետո Սյունիքում, Գեղարքունիքում, Վարդձորում, Արարատում, Տաուշում, դրանից հետո էլ ինչ Երևան, այսինքն գոյաբանական խնդրի առաջ կանգնած, մենք եթե խորանանք տնտեսագիտական գնաճային խնդիրների մեջ, ես կարծում եմ մենք մի քիչ ֆոկուսից գցում ենք ամեն ինչ, մենք պիտի նաև այս տնտեսագիտական վերլուծության կամ ռիսկերի միջոցով էլի տանենք այդտեղ, սկզբունքորեն ես գտնում եմ, որ ճիշտ մոտեցումը դա կլինի, որ այդ այս ռիսկերը կան տնտեսության մեջ, որովհետև կա այս խնդիրը, որովհետև այս խնդիրը չլուծելու դեպքում այս տնտեսական խնդիրները ավելի խորանալու են, իսկ ինչ վերաբերում ընդհանրապես ռիսկերին, գիտեք, կներեք, ես մի բան պիտի ընդգծեմ, և կարծում եմ իմ գործընկերները կհամաձայնվեն, որ այս 4 տարվա արհավիրքը ցույց տվեց, թե ինչքան կենսունակ էր մեր տնտեսությունը,
որ ես ամեն ինչից հետո դեռ դիմանում եմ։ Այսինքն այդ հարվածները, որ ստացավ, ասենք, տարբեր ինչ-որ քաղաքական մանիպուլյացիաների ձևով խնդիր չլուծելով, ներդրումային մթնոլորտը ավիրելով, որ դու խոշոր ներդրողների մոտ գնում ես ինչ-որ մասկի շոուները, սամ դրանից հետո մտածում ես, որ ինչ-որ մեկ կարող Հայաստան ներդրման է։ Խոշոր ամենամեծ գործընկերը, ամենախոշոր ներդրողների մոտ, ինչի համար։ Կամ այս տարի էլ ինչ-որ էլի պրոցեսներ են ընթանում, էլի խոշոր ներդրողների հետ, գնացեք են, շատ մարդկանց որ գնացեք։ Ներդրողը ինչ է սիրում, անվտանգություն, խաղաղություն, չէ, բայց իրական, ոչ թե ստի վրա, որ ասենք ստորագրենք խաղաղություն, մյուս օրը այդ հողը չլինի, որտեղ որ ինքը պիտի ներդրում աներ։ Մամեն դեպքում, երբ որ տտեսությունից խոսում ենք, մենք Հայաստանի տարածքը գիտենք, գիտենք քանի քառակուսի կիլոմետր է Հայաստանը։ Չգիտենք, չէ։ Գիտենք այդ քառակուսի կիլոմետրերից այն, որ 21 կիլոմետրը վերցրել են, դա ինչքան ազդեցություն ունի մնացած 4-500 կիլոմետրի վրա, որտեղ ոչ ցանկ կարող են անել ոչ անասնապահություն, ոչ երրորդը, ոչ չորրորդը։ Նույնը Տաուշում, նույնը, չգիտեմ, Գեղարքունիքում, այդ հաշվարկը եթե չկա, բազային, եթե մենք այդ տարածքը չունենք, մենք մեր հաշվարկները չունենք, մենք ինչ տնտեսական հեռանկարի մասին կարող ենք խոսել։ Հա, ասենք օրական այն մարդիկ իրենց հացը կվաստակեն, կապրեն, բայց ընդհանուր տնտեսության իմաստով սուր ռիսկերը շատ ավելի բարձր են, քան ընդհանրապես եղել են, որովհետև այդ ամեն ինչին գումարվել է նաև զուտ գոյաբանական վտանգը, գոյության։ Այսինքն դու եթե չլինես, ինչ տնտեսություն։ Դե համար ես կուզենայի նաև ոչ միայն այդ գնաճի ռիսկերը, ոչ միայն նաև արտահանման, ներդրումային մթնոլորտի, ու ընդհանրապես, եկեք մի հատ ես չգիտեմ, միգուցե այն գործընկերները կասեն, Հայաստանը վերջին 4 տարում որևէ մի երկրի հետ երկկողմանի համաձայնագիր ունկել է, ասենք, ներդրումների պաշտպանության, խրախուսման, փոխադարձ պաշտպանության կամ առևտրատնտեսական համագործակցության խորացման։ Համենակապես այդպիսի հանդիպումները, ասենք, հանրային դաշտում ես չեմ հանդիպել, չգիտեմ, կարող իմ գործընկերները տեսել, ես չեմ տեսել։ Կամ Եվրամիության հետ 4-5 խոշոր ծրագիր է արված, Horizon, Cosme, փոքր ձեռնարկությունների, չգիտեմ, 4-5 խոշոր ծրագիր կա, բացի իրենց այդ աջակցությունը պետական բյուջեի, դրանց գծով ինչ է արվում։ Գիտության զարգացման համար, ինովացիոն տնտեսության մասին, երբ որ խոսում ենք հայեցակարգ, այդտեղ կոնկրետ դրված էր առաջի տեղում գիտությունը, այդ հայեցակարգը պատրաստ դրած է մինչև այսօր նախարարություն։ Այդ մենք ուր հիմա խոսենք մենք ինովացիոն տնտեսության մասին, հեռանկարների մասին, բայց մենք չգիտենք վաղը լինելու ենք, թե որ համանակավոր ենք։ Դա համար ես կառաջարկեի, որ այս ցանկացած քննարկումները, որ ընթանում են, ընթանան այն ձևով, որ դրանք վերջում ֆոկուսացվեն հենց անվտանգության խնդիրներին, որ մեր ժողովուրդը վերջապես, գիտեք, ասելով են հասկանում, եթե այդ խոսքը տեղ չի հասնում, մենք բողոքելու բան չունենք, որ օրինակ ասում ենք, գները բարձանում են, բայց ժողովուրդը դուրս չի, ժողովուրդը ոչ մի տեղ երբեք ինքնաբուխ դուրս չի գալիս, այդպիսի բան չկա, դա խաբքան կա, ժողովրդին պիտի կազմակերպես, կազմակերպես իրենք վատ բանի համար էլ դուրս կգան, չէ, օրինակներ ունենք, չկազմակերպես իրենց օրական, իրենց բնազ ինքնապահպանման բնազդի համար էլ դուրս չեն գա, այդ միֆը տենց բան գոյություն չունի։ Եկեք մենք ինքներս մեզ չխափենք, որ ժողովուրդը կբողոքի, սոցիալական բունտը չկա տենց բան, դա ամեն ինչը միշտ եղել է կազմակերպողի, Լենինից սկսած, կամ Լենինից առաջ, Բաստիլի գրավումից սկսած, այսինքն այստեղ բանը հույս դնել, որ դա սոցիալական չէ, դրա համար ես կառաջարկեի, որպեսզի առաջի խնդիրը, որ պիտի լուծվի այսօր Հայաստանում, որ այն ուժերի խնդիրն է, որոնք ասենք ավելի շատ շեշտում են անվտանգության վրա և պետության ապագայի վրա, իրական ապագայի, առաջինը ինֆորմացիոն դաշտի խնդիրն է, պետք է այդ ինֆորմացիան տեղ հասնի մարդուն, այս ինչ որ ասում ենք, խոսում ենք, չէ, գրում ենք կամ եւ այլն ելույթ ենք ունենում, այդ խոսքը պիտի հասնի տեղ,
Ես չգիտեմ, ես առաջին անգամ կյանքում ցավում եմ, որ ես քաղաքական տեխնոլոգ չեմ։ Այդ դեպքում ես երևի կասեի, թե ինչ ա պետք անել այդ դեպքում։ Եվ հոգեբան չեմ, որ կարողանայի մտնել մարդկանց հոգեբանությանը, տեսնել որտեղ այն կետերը, որտեղ որ պետք է ազդել, որպեսզի նրանց մոտ այդ հակառակ բանը առաջանա, այդ ձգտումը առաջանա ինքնապահպանման վնասը զարգացնելու կամ ուժեղացնելու։